Ողջույն, Factor TV հյուրահայ կառուցողական կուսակցության ղեկավար քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանն է, բարձրացավ պարոն Ղուկասյան, հայտնի է դարձել, որ վաղը դեկտեմբերի 10-ին Մոսկվայում կայանալու է 3+3 կամ 3+2 ձևաչափով փոխարտ գործնախարարների նիստը, որին մասնակցելու է նաև Հայաստանի փոխարտ գործնախարարը, գիտենք, որ Վրաստանը մերժել է այս ձևաչափը, եւ հիմա ստացվում է, որ Հայաստանը գնում է հանդիպման ունենալով այն տեսակետը, որ այն հարցերը, որոնք քննարկում են այլ տիրույթներում, օրինակ Ղարաբաղի հարցը, չի կարող այս ձևաչափում քննարկվել, բայց սրա ստեղծողներից երկուսը, Թուրքիան եւ Ադրբեջանը, հենց Ղարաբաղի հարցը ձևաչափով պարտակելու նպատակ ունեն։ Ինչ ենք սպասում վաղվա նախահանդիպումից, հա, եթե այդպես ձևակերպենք։ Կա հակասություն, անշուշտ, եւ Հայաստանի այդ դիրքորոշումը, որը որ Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց, իրականում այդ ձևաչափի շրջանակում չի կարող իր հիմնավորումը ստանալ։ Եվ ճիշտ դուք նկատեցիք, որ 3+3 ձևաչափը նպատակ ունի հենց դուրս բերել այդ հարցերը որպես պլատֆորմ, որի հիման վրա տնտեսական եւ այլ համագործակցությունը ենթադրվում է կառուցել տարածաշրջանում։ Եվ ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը իրականում պարզ հասկանում է, որ դա այդպես է, պարզապես դա դասական մեր քաղաքական իրավիճակն է, երբ երկրի ղեկավարը չի կարող անկեղծորեն ներկայացնել քաղաքականությունը հանրության, չի կարող ձևակերպել, որ իր կառավարությունը պատրաստ է հրաժարվել եւ Արցախի զիջել եւ Արցախի կարգավիճակի հարցը եւ Թուրքիայի հետ Հայաստանի հարաբերություններում ցեղասպանության հարցը ի օգուտ տնտեսական ինչ-որ նախագծերի։ Պարոն Ղուկասյան, սեպտեմբերի 3-ի օրինակով, երբ Հայաստանը մցվեց մաքսային միություն, ապա, հա, մտավ, այո։ Եթե երբ ասում եք մցվեց, ստացվում է տպավորություն, որ դա Հայաստանի ղեկավարության ցանկությունը։ Դե նրանք Եվրամիության հետ տարիներ շարունակ ասոցիացիան համաձայնագիր էին քննարկել, վարում էին եւ ԵԱՏՄ։ Լավ, Հայաստանը մտավ, հա, մենք այսինքն ունենք վատ ավանդույթ, երբ մեկ գիշերվա ընթացքում կամ ցերեկն էլ հետը ճակատագրական որոշում է կայացվում, եւ օրինակ Հայաստանը այդ բաղադրում հրաժարվեց Եվրոպայի հետ ավելի խորացված հարաբերություններ, ըստ այդմ նաև բարեփոխումների օրակարգը ինտեգրելուց, եւ մենք ստացանք ԵՏՄ-ը, մենք նաև հապկում ենք, ԱՊՀ-ում ենք, հա։ Հիմա դուք ասում եք, ասես, որ մեկ գիշերվա մեջ։ Հիմա Սերժ Սարգսյանի խոսքերը։ Դուք վստահում եք Սերժ Սարգսյանի։ Հիմա հարցը ձևակերպեմ, կա ռիսկ, որ կկրկնվի այդ ավանդույթը, վատ ավանդույթը, եւ կրկին Հայաստանը 3+3-ին կանդամակցի, այսպես հայտարարում են, որ ես ինձ նայեմ, ասում եմ, որ մեր քաղաքականության ավանդական երևույթը հետեւյալն է. Իրական քաղաքական գործունեությունը, որը ղեկավարությունը երկրի իրականացնում է, եւ այն ինչը որ հրապարակային մատուցվում է, հակասում են իրար, եւ գալիս է ինչ որ մի վերջնակետ, երբ որ անհնար է այլևս թաքցնել այդ հակասությունը, եւ հարկավոր է դա մատուցել, եւ ծնվում են միֆեր, որ մեկ գիշերվա մեջ որոշում կայացրեցինք մտնել ԵԱՏՄ-ը, դա իրականում այդպես չի։ Մարդիկ, ովքեր որ ծանոթ են իրականում քաղաքական մեխանիզմների հետ, կհասկանան, որ դա պարզապես անհնար է։ Այսպիսի որոշումները ձևավորվում են բանակցությունների ընթացքում։ Բայց 4 տարի Հայաստան Եվրամիության հետ էր բանակցում։ Եվ զուգահեռ դրան, եթե դուք նայեք նույն կառավարության կայքի վրա հրապարակված տեղեկությունները, բանակցում էր Ռուսաստանի, Ղազախստանի հետ մաքսային միություն մտնելու։ Բայց Տիգրան Սարգսյանն ասում էր, մենք ընդհանուր սահման չունենք, այսինքն որոշակի հարտադրում է։ Ըստեյության ասում էր մի բան, իսկ որպես վարչապետ մասնակցում էր
մեկ այլ գործում։ Հիմա այսօրվան գալով։ Այսինքն կարելի է այսպես ասել, Հայաստանը վարում էր բանակցություններ երկու տարբեր մաքսային միություններ անդամակցելու հարցի շուրջ եւ ինչ որ մի կետում որոշում կայացրեց, որ մաքսային միության մեջ ինքը պետք է ներառվի եւ այդ որոշումը բնականաբար մեկ օրվա որոշում չէր, այլ ի սկզբանե ենթադրվում էր, որ դա հենց գլխավոր տրենդն է, իսկ Եվրոպայի հետ այդ բանակցությունները ունեին նպատակ 13 թվականի ընտրությունների շեմը անցնել, այսինքն հարկավոր էր 13 թվականին, 12-13 թվականի էլեկտորալ գործընթացում, որպեսզի Եվրոմիությունը եւ ԱՄՆ-ն Ֆրանսիան համաձայնություն տան այն գործընթացին, որ Հայաստանում իշխանության մենաշնոր է ստեղծում։ Հանրապետական կուսակցությունը 12-13 թվականներին ստեղծեց իշխանության մենաշնոր։ Եվ մեր երկրում առհասարակ դադարեց սահմանադրական կարգը, որտեղ այնտեղ, որտեղ չկա իշխանության բաժանում եւ պաշտպանված չեն մարդու իրավունքները, այդտեղ չկա սահմանադրություն։ Հա, բուֆերը հաղթարելուց հետո դրա մասին ստիպված եղավ իշխանությունները արձանագրել սահմանադրական հայացակարգում, նույնիսկ դա դարձրել էին այդ վերնագրին ուղեկցող խոսքերը, դա նաև եղել էին իմ խոսքերը սահմանադրական դատարանի վեճում 13 թվականի ընտրություններից հետո, եւ դա այն իրողությունն է, որը որ այսպես ասած իրական քաղաքական պատկերն է Հայաստան։ Եթե կա Ռուսաստանի դաշնություն այս ֆորմատում, մեր 30 տարվա քաղաքական իրականությունը ցույց է տալիս, որ Հայաստանը բարդություններ է ունենալու առնվազն մերժել անդամակցելու ռուսական եւս մեկ պրոյեկտի, ինչքան էլ նրանք ասեն դա Ադրբեջանի եւ Թուրքիայի նախաձեռնությունը, բայց ակնհայտորեն իրենց շահերը տեսնում են այստեղ, եւ ինչ որոշում կկայացվի վերջո, եթե հաշվի առնենք, սա որոշակի իմաստով նաեւ արևելյան գործընկերության ձևաչափին է հակադրվում, հա, կրկին տարածաշրջանային երկրներ, խորհրդատվական ինչ որ մեխանիզմ, արևելյան գործընկերությունը իր նպատակներն ունի, հա, դրան գումարած նաև ժողովրդավարական երկրների գագաթնաժողովն է այսօրվանից մեկնարկում, այսինքն որոշակի հակադիր միավորներ են փորձարվում ստեղծել։ Այո, սուր մրցակցություն է գնում տարբեր նախագծերի միջև, կա Եվրոմիության, Ֆրանսիայի, ԱՄՆ-ի, այսինքն այսպես ասենք, կոլեկտիվ արևմուտքի տեսլականը, թե Արցախի կարգավորման հարցի վերաբերյալ, թե տարածաշրջանի ապագայի վերաբերյալ, կա Ռուսաստան-Թուրքիա այդ փոխադարձ համագործակցության շրջանակում դրան հակադրվող մեկ այլ նախագիծ, որին ներգրավեց Իրանը եւ ծնվեց այդ 3 պլյուս 2 կամ 3, այդ երկրորդ պլյուսից հետո արդեն նշանակություն չունի, 3-ը, 4-ը, 5-ը, թե ինչքան է, ինչու գլխավոր դերակատարությունը այդ 3-ն է, որոնք որ ըստ էության փորձում են գալ ընդհանուր հայտարարի, ինչպես բաժանել տարածաշրջանը, համադրել կոնսենսուսի գալ միմյանց միջև շահերի եւ թույլ չտալ Եվրոմիության, ԱՄՆ-ին, մյուս ուժային կենտրոններին, Չինաստանին, օրինակ տարածաշրջանում ունենալ դերակատարություն։ Առաջի հերթին դա վերաբերվում է Արցախյան կարգավորման, դա վերաբերվում է նաեւ Աբխազիայի եւ Հարավային Օսիայի խնդիրներին, դա ըստ էության վերաբերվում է ածանցյալ եղանակով հայոց ցեղասպանության, հայերի ցեղասպանության հարցին, դա վերաբերվում է Կարսի եւ Մոսկովյան պայմանագրերի պրոբլեմային, որոնք որ այդ պայմանագրերը ըստ էության միջազգային հարաբերությունների, միջազգային իրավունքի պայմանագրեր չեն, եւ մի շարք պատմական, այսպես ասած, եւ ներկա խնդիրների սինթեզը փորձում այստեղ տեղի ունենալ, որի նպատակը արևմուտքին դիմադրել եւ ստեղծել ստեղ սեփական իրավիճակ։ Հայաստանը
այս դասավորության մեջ ունի երկու նախապայման, որին պետք է ենթարկվի, Հայաստանը պետք է հրաժարվի ցեղասպանության, հայերի ցեղասպանության հետ կապված որևէ պահանջներից, Թուրքիայի նկատմամբ, և Հայաստանը պետք է համաձայնվի, որ Արցախի վերջնական կարգավիճակը, որի մասին Նիկոլ Փաշինյանը ասաց, որ վերջնական կարգավիճակը դա ինքնորոշման դրսևորում չի, կարծես թե, այլ դա պարզապես ինչ-որ մի կարգավիճակ է, որը որ Էրդողանը, Պուտինը իրար մեջ պիտի ենթադրենք համաձայնացնեն, ինքն էլ հաղորդի հայ ժողովրդին դա ինչ է, դա Ադրբեջանի կազմում ինչ-որ մի Ադրբեջանի կազմում կամ կարգավիճակ ունենալով, կամ չունենալով ինչ-որ գոյատևում, սա է։ Եվ խնդիրը կայանում է նրանում, որ կենտրոնը կհաղթի, որ թիմը կհաղթի այդ գեոպոլիտիկ մակարդակում։ Դուք նշեցիք 3+3-ում Հայաստանի սպասվող օրակարգերը, որոնք այդքան էլ մեղմասած դրական չեն, իսկ այն կողմում ինչ է սպասվում, այսօր օրինակ ժողովրդավարության գագաթնաժողովն է, արևելյան գործընկերության ձևաչափը կա, հա, մեզ փող են տալիս, ասենք 2.6 միլիարդ եվրոյի, չգիտեմ, մի մասը վարկային միջոցներ են, մի մասը դրամաշնոր է, ինչ որ ենթակառուցվածքների զարգացում, բայց հասկանալի է, չէ՞, ամբողջը դրամաշնոր է։ Այո։ Հա, հիմա հասկանանք, այնտեղ մեզ ինչ է սպասում, այսինքն Հայաստանը ի վերջո մի օր պետք է ընտրի, որ ասում են կիսահղի չեն լինում, չէ՞, դուք եք ասում այն նախնական զրույցի ժամանակ։ Պետք է վերջո ընտրի, թե կարող է երկու ոտքի վրա էլ խաղալ, և բռնապետերի այսպես ակումբում լինել այս ռեգիոնալ խաղացողների հետ տալ առնել, բիզնես անել կամ շահերի շուրջ բանակցել և բարեփոխվել Եվրոպայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների օգնությամբ։ Մեյնստրիմը կարոշական Հայաստանում այն է, որ արհամարական վերաբերմունք կա Արևմուտքի, Եվրոպական Միության և ԱՄՆ-ի, Ֆրանսիայի նկատմամբ բոլոր այն նախաձեռնությունները, որոնք որ գալիս են այդ ուղղությամբ, ներկայացվում են որպես այսպես անորոշ, թույլ, փուչիկ եւ այլն, եւ մեր իրականությունը դա այդ 3+ մեջ է։ Ռուսները ու թուրքերը մեր ճակատագիրը դա, որտեղից չկա ոչ մի 2.6 միլիարդ, ոչ մի բան, այդտեղից կան միայն նախապայմաններ։ Արևմուտքի տեսակետը Արցախի կարգավորման վերաբերյալ հետևյալն է, և դա արդեն պարզ է, հայտնի է, գաղտնիք չի և միանշանակ է, և դա տարիներ շարունակ ընդունված տեսակետ է և որոշում է, սկսած 2007 թվականից առ այսօր, կարելի ասել արդեն 14 տարի, և այդ որոշումը հետևյալն է, Արցախի կարգավիճակը պետք է որոշի ժողովուրդ։ Արցախի սահմանները ֆիքսված են, խոսքը գնում է նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մասին, այսինքն նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի կարգավիճակը պետք է որոշի այնտեղ ապրող ժողովուրդը, այդ թվում այն մարդիկ, ովքեր որ 92 թվականին ադրբեջանցիները այնտեղից արտագաղթել են, փախստական են դարել կոնֆլիկտի հետևանքով, Խոջալուի բնակիչները, Շուշիի բնակիչները եւ այլն ունեն իրավունք մասնակցել հանրաքվեին, ոչ միայն մասնակցել, այլ այն կարգավիճակը ունենալ, ինչը որ եւ մնացած բոլորը Արցախի այսպես ասած տարածքում, այսինքն հավասար կարգավիճակ, և անհրաժեշտ է ստեղծել պայմաններ այդ հանրակրկին անցկացնելու համար, և այդ պայմանները ստեղծելու համար նախկինում նախատեսվում էր, որ դա կարող է լինել հայկական տեղական իշխանությունները, որոնք որ Ադրբեջանը պարտավոր էր ճանաչել այդ ժամանակահատվածի համար այդ հանրակրկին անցկացնելու նպատակով, իսկ հիմա բնականաբար պատերազմից հետո խոսքը գնում է միջազգային կառավարման մասին, այսինքն ակնհայտ է, որ ոչ հայկական կողմը, ոչ ադրբեջանական կողմը չեն կարող նման պայմաններ ստեղծել, և հարկավոր է միջազգային կառավարում, նախադեպերը ենթադրեն Կոսովոյում, շատ այլ տեղերում, Կոսովոն ամենահայտնի օրինակն է, այսինքն Արևմուտքի տեսակետը հետևյալն է, որ կառավարումը նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի նկատմամբ պետք է անցնի ՄԱԿ-ի մանդատով նշանակված միջազգային
վարչակազմին, այդ վարչակազմը ըստ այդ մանդատի պետք է պայմանավորված ժամկետում պայմաններ ստեղծի հանրակրթվի անցկացնելու համար, բնականաբար ինքը պետք է վերահսկի այդ ամբողջ Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի տարածքը, ներառյալ Շուշին, Հադրութը, բնականաբար դրան երաշխավորելու համար պետք է լինի նաև միջազգային երաշխիքներ անվտանգության տեսակետից։ Դա այսպես կոչված բուֆերային գոտում, անվտանգության գոտում, որը որ ձևավորվել էր առաջին Արցախյան պատերազմի ժամանակ, միջազգային կոլեկտիվ ուժերի տեղակայման միջոցով այնպիսի բուֆերային գոտու ստեղծումն է, որը որ թույլ է տալիս հայկական եւ ադրբեջանական զինված ուժերի միջև ստեղծել տարածություն։ Այսօր տեսնում եք, որ իրա վրա չկրակ։ Այդ պատճառը չի լինի, պարոն Ղուկասյան, չէ՞։ Դա կախված է, եթե նույնիսկ Հայաստանը այսպես ամբողջովին ինտեգրվի արևմտյան պրոյեկտներին, էլի։ Հայաստանը այսօր կարելի է ասել դեմ է այդ լուծմանը, համենայն դեպս երեկվա Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, հարցի պատասխանը ազգային ժողովում իմ մոտ այդ տպավորությունն է թողնում, որովհետև ինքը կասկածի տակ դրեց, որ դա է, որ հանրակրվեն է այն միջոցը, որ պետք է որոշվի կարգավիճակը, կասկածի տակ դրեց, որ դա այդ հանրակրվեի, այսպես ասած, ևս մի կարևոր դետալ, հանրակրվեի դրված հարցերը նույնպես որոշված է, որ չեն կարող սահմանափակվել։ Դա Լավրովի պլանով էր այդպես ոնց։ Դա ոչ թե Լավրովի պլանով է, դա բխում է ինքնորոշման իրավունքի սահմանումից։ Այսինքն ինչ բան է ինքնորոշումը։ Ինքնորոշումը նշանակում է, որ այդ հանրակրթվում այդ իրավունքից իր Արցախը կարող է հարց դրվել։ Կողմ եք միանալ Հայաստանին, 1. Կողմ եք լինել անկախ պետություն, 2. Կողմ եք լինել ինքնավար մարզ Ադրբեջանի տարածքում, 3. Բոլոր 3 հարցերն էլ կարող են դրվել այդ հանրակրթվում։ Բայց այդ հանրակրթվեն անցկացվելու էր ոչ թե Ղարաբաղում, այլ ամբողջ Ադրբեջանի տարածքում, չէ՞։ Ոչ։ Այդպես չէ, Ադրբեջանի սահմանադրությամբ պետք է ամբողջ երկիրը մասնակցի։ Կա էություն հանրակրթվեն։ Այն ինչը, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ հակասում է ՀՀԿ սկզբունքներին, օդ է։ Կա էություն և կա դեմագոգիա։ Դեմագոգիա կա երկու կողմից, եւ մեր կողմից, եւ Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանական դեմագոգիան, դա դուք նոր ասացիք, իրենց սահմանադրության կամ 5-րդ կամ 6-րդ հոդվածն, հիմա չեմ հիշում, որի համաձայն հանրակրթվեն տարածքային փոփոխությունը միայն կարող է ընդհանուր հանրակրթվեյով լինել։ Ես կարող եմ բացատրել, ինչու է դա օդ, եւ ըստ էության Մինսկի խմբի ձևաչափի համար ցանկացած դրույթ ներքին օրենսդրության, թե Հայաստանի, թե Արցախի, թե Ադրբեջանի, որոնք որ հակասում են միջազգային իրավունքի նորմերին, էական չեն։ Դա պարզապես տվյալ երկրի խնդիրն է, որ ինքն է արիերեսվելու այդ իրողության հետ, որ իրենք իրենց սահմանադրության մեջ ներառել են դրույթ, որը հակասում է իրենց միջազգային պայմանագրում մասնակցելու պահանջներին։ Եվ այստեղ երկխոսություն, տարակարծիք, ինչ-որ մի վիճակ կամ անորոշություն բնականաբար չկա, չի եղել և չի կարող լինել։ Շատ հստակ է ամեն ինչ։ Եվ այդ իրողությունը դուր է գալիս քաղաքական ուժերին, դուր չի գալիս, սա է։ Արևմուտքը այլ բան առաջարկել չի կարող, և այս առաջարկից հետ չի կանգնի։ Սա այն իրողությունն է, որը որ մենք ունենք արևմուտքի հետ կապված։ Դրա ալտերնատիվը 3 պլուս այդ ձևաչափի շրջանակում երկկողմ հարաբերությունների միջոցով ինչ որ մի ձևով Ադրբեջանի հետ համատեղ շրջանցել արևմուտքի այդ կուր դիրքորոշումը և ենթադրենք գետնի վրա ստեղծել այլ իրավիճակներ, ոչ պատերազմ, ոչ խաղաղություն։ Ընդհանրենք խաղաղության պայմանագիր չկա, բայց կոմունիկացիաները գործում են։ Բայց դուք իմ հարցին չպատասխանեցիք, պարոն Ղուկասյան, ընտրության պա, Հայաստանը կարող է երկար ժամանակ, այսինքն, եվ են ոտքի վրա հենվել, եվ են ոտքի վրա։ Իհարկե ոչ։
Հայաստանը ըստ էության Ռուսաստանի դաշնակից պետությունն է, մեր արտաքին քաղաքականությունը ամբողջությամբ համաձայնեցված է Ռուսաստանի դաշնության արտաքին քաղաքականության հետ, եւ մենք շարժվում ենք Ռուսաստանի մշակած արտաքին քաղաքականության ֆորվատերում, այսինքն ոնց որ իրենք մեզ տվել են ուղղություն, հա, գծի մեջ մենք այդ ֆորվատերով շարժվում ենք ոչ աջ, ոչ ձախ, եւ սա իրողություն է Հայաստանի թե իշխող ուժի համար, թե խորհրդարանական ընդդիմադիր ուժերի համար։ Սա էլ է մի երևույթ, երբ որ իսկ քաղաքական պրոցեսի, ներքին քաղաքական պրոցեսի պայքարը որն է, պայքարը ոչ թե նոյեմբերի 9-ի ալտերնատիվ քաղաքականություն վարելն է, չէ՞, բոլորը տեղավորված են նոյեմբերի 9-ի, հավատարիմ են նոյեմբերի 9-ի այդպես։ Դրա ասում որ կչեղարկեն գանգ իշխանության։ Չէ, հավատարիմ են դրան, եկեք իրերը իրենց անունով անվանենք, եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Սերժ Սարգսյանը, բոլորը, եւ Նիկոլ Փաշինյանը հավատարիմ են նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության գաղափարին, դրույթներին, այդ ճանապարհին, այդ մոտեցմանը եւ այլն։ Արցախի իշխանությունները դրան հավատարիմ են։ Բոլորն են դրան հավատարիմ։ Արտաքորտարանական ուժերի մեծ մասը հավատարիմ է։ Նույնիսկ կան ուժեր, որոնք որ հանդես են գալիս որպես արևմտամետ ուժեր, որոնք հավատարիմ են նոյեմբերի այդ բանին, այդ որոշումին։ Այլ տարբերակը ո՞րն է, հավատարիմ չլինելու։ Այս տարբերակը ընդունել արևմուտքի առաջարկը, այսինքն ընդունել Մինսկի խմբի ձևաչափում ձևավորված օրակարգը։ Հիմա այս ակտիվ քաղաքական ժամանակահատվածը մեկնարկել է այն, կարելի է ասել, բանից հետո, երբ որ Մինսկի խմբի շրջանակում ձևավորվեց վերջնականապես, հաստատվեց ինչ որ մի առաջարկ, եւ կա խնդիր այդ առաջարկի, այսպես ասած, ձախողելու, մերժելու, շրջանցելու, ինչպես դա իջիկ դարձնել, եւ տեսնում ենք, որ տեղի ունեցան մի շարք հանդիպումներ Փարիզում, վերջի հանդիպումը մինչ այդ էլի հանդիպում էր եղել Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների Մինսկի խմբի հովանու ներքո, դեկտեմբերի 7-ին գերտիրությունների արտգործնախարարները հանդես եկան հայտարարությամբ, որ պետք է այդ ձևաչափում շարունակվի աշխատանքը, եւ համանախագաները հնարավորություն ստանան այցելել տարածաշրջան, այսինքն մերժում կա իրենց այցելելու, հումանիտար կազմակերպությունները պետք է հնարավորություն ստանան հասնել Արցախ, այսինքն մերժում կա կողմերի, երկու կողմերի կողմից, երկու կողմերին է վերաբերվում այդ արարության մեջ այդ պահանջը, եւ այլն, եւ այլն, եւ այլ, եւ այստեղ այդ 3 պլյուս ձևաչափի խնդիրը դիմադրել այդ մյուս ձևաչափի պահանջներին, Ռուսաստանը գտնվում է եւ այնտեղ, եւ այստեղ, երկու տեղում է խաղում, երկու տեղում էլ խաղում է, եւ եթե ձեր հարցի նորից վերադառնալ, հնարավոր է լինել մի քիչ հղի, Սերգեյ Լավրովը ձեզ ըստ էության կպատասխաներ, իհարկե դա գերտիրության հենց վիճակն է, իրենց այսօրվա կարողությունը իրենց թույլ է տալիս լինել եւ Մինսկի խմբի այդ ֆորմատի մեջ ակտիվ մասնակից, եւ ինչ որ սեփական, այսպես ասած, ինքնաբուծ ինչ որ մի հատ Թուրքիայի հետ միասին եւ Իրանի հետ, արդեն Իրանի ներգրավմամբ ինչ որ բան փորձել անել, սա մրցակցային պրոյեկտներ են։ Դեկտեմբերի 10-ի ժողովրդավարական գագաթնաժողովը սկսվում է, խնդիր ունի տարանջատում ստեղծել, որ ովքեր են ժողովրդավար, ովքեր են ոչ ժողովրդավար, այսինքն Իրանը, Թուրքիան, Ռուսաստանը, Ադրբեջանը, այդ 3 պլյուս 3-ից, այսինքն այդ 6-ից 4-ը ոչ ժողովրդավարական երկրներ են, Վրաստանը ժողովրդավարական երկիր է, Հայաստանին տրվել է հնարավորություն որպես ժողովրդավարական երկիր ավանցով այդտեղ մասնակցել, ըստ էության, որովհետև Հայաստանը իր ողջ միտումներով ձգտում է հենց այն ավտորիտար ռեժիմների հետ լինել, եւ ինչի է դա արվում,
Da capvat ze mișar petacan voroșum nerihet voră vor petke amenen, evromiuțiun hat capes amenen în tunel, vorocuri arten da, dar snumen vor pe siren samar zevacea, ugenișeș. Orinac congresul mima că argumen mi patet, vorof inciu aderbejan in piti arkelven, inciu oș țăragreș. Իսկ Հայաստանին այդ ծրագրերը ընդլայնվեն, որովհետև Հայաստանը ժողովրդավար երկիր է, Ադրբեջանը ոչ։ Այսինքն պետության ժողովրդավար լինելը որոշիչ է լինելու այդ ձեր ասած կոլեկտիվ արևմուտքի մոտ քո երկրի նկատմամբ վերաբերմունքի։ Այսինքն եթե դու բռնապետական ռեժիմ ես եւ մրցակցում ես ժողովրդավարական պետության հետ, դու շանս չունես, բայց այստեղ ուրիշ բաներ էլ կա։ Դու չես ստանա նյութական օգնություն, դու չես ստանա դիվանագիտական շահեր կան, չէ՞, Թուրքիան այսօր դժվար է, այսինքն Թուրքիան չի էլ հրավիրված, հա, Միացյալ Նահանգների իբր թե դաշնակիցն է, բայց չի հրավիրված այդ ժողովրդավարության համաժողովին, բայց նա ՆԱՏՕ-ում է գործակցում։ Թուրքիան արդեն ԱՄՆ-ի դաշնակիցը չէ, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, ՆԱՏՕ-ում 28, հա, թե 29, թե 30 ինչքան այդ պետություն կա, ինքը դրանցից մեկն է, ընդ որում ինքը հակադրված է այդ կազմակերպության հետ, եւ ինքը համակարծիք չի ընդհանուր քաղաքականության հետ, օրինակ բոլորը քվեարկեցին ՆԱՏՕ-ում կողմ Ռուսաստանի դեմ սանկցիաների, բացի Թուրքիայից։ Թուրքիան սպառնում է մեկ այլ ՆԱՏՕ-ի անդամ Հունաստանին, որ 4 ժամվա մեջ կարող է գրավել Հունաստանի տարածքը։ Այսօր իրավիճակ է ստեղծվել, երբ ՆԱՏՕ-ի մի շարք պետություններ ուժեղացնում են ՆԱՏՕ-ի մի անդամին ընդդեմ ՆԱՏՕ-ի մյուս անդամին, այսինքն Հունաստանի համար իրենց ռազմական դոկտրինայում կա հիմա ձևակերպված սպառնալիք Թուրքիայի կողմից, եւ իրենք դրա հետ կապված պետական որոշումներ են ընդունում, չէ՞ որ դա վերաբերվում է հարկատուների փողերը ուղղել պաշտպանական միջոցների ավելացմանը եւ այլն եւ այլն, դա լրջագույն խնդիրներ են։ ՆԱՏՕ-ն ստեղծվել էր նրա համար, որ Դանիան Գերմանիայի դեմ միջոցներ չծախսի պաշտպանվելու, Գերմանիան Լեհաստանի դեմ, Լեհաստանը Չեխիայի դեմ եւ այլն, չէ՞, այսինքն այդ մեկ տարածք այդ տարածքի ներսում, որ հարևանները իրար նկատմամբ չունենան իրենց ռազմական դոկտրինաների ներսում վտանգի սպառնալիքի ձևակերպում, եւ դրա հետ կապված իրենց համախառն ներքին արդյունքից որոշ մասը չծախսեն այդ սպառնալիքները չեզոքացնելու համար։ Հիմա մենք լինելով Ռուսաստանի Դաշնության Դաշնակիցը, ինչպես դուք հիշատակեցիք, ինչպես ենք մասնակցում, ես ուղղակի զարմանում եմ, ինչպես ենք մասնակցում, ասենք, ժողովրդավարության գագաթնաժողովին, որտեղ նշվում է պաշտոնական հաղորդավարությամբ կքննարկվեն ժողովրդավարության ամրապնդմանը ուղղված համարձակ ու գործնական քայլեր, այսինքն որոշակի ձևաչափեր կարող է ստեղծվել։ Մենք Ռուսաստանի բացասական վերաբերմունքը գիտենք, ընդհանրապես ժողովրդավարություն գաղափարի նկատմամբ ներքին քաղաքականության բավարար է հետևել, եւ գիտենք քանի տասնյակ միգուցե հազարավոր քաղաքանտարկյալներ ունեն, այսինքն իրենք չեն էլ ուզում ժողովրդավարական լինել, հիշում եք Պուտինը անգամ ԱՊՀ հատուկ ծառայությունների ղեկավարների հետ հավաքում էր, բացեբաց հայտարարեցին, չէ՞, որ ժողովրդավարության իրենց ձևակերպման բռնի ներդրման դեմ են պայքարել։ Այսինքն մենք եթե որոշել ենք ժողովրդավարական պետություն լինել, լավ, այսպես ձևակերպեմ, եթե ենք մենք դες բան որոշում, եթե ես պայմանական միշտ ես հետ խոսելիս այդ բանը դնում եմ, եթե որոշել ենք ժողովրդավարական պետություն լինել, ինչպես ենք շարունակելու մնալ ՀԱՊԿ-ում, ԵՏՄ-ում, ԱՊՀ-ում, այսինքն ռուսական պրոյեկտներում։ Եթե մենք որոշեինք ժողովրդավարական երկիր լինենք, մեր երկրի նախագահ հիմա կլներ Պարույր Հայրիկյանը, բայց մենք այդպիսի որոշում չունենք, մեր ժողովուրդը, մեր հասարակությունը եւ այլն։ Ես Հայաստանը չի վտանգվելու Ռուսաստանի կողմից իր այս ժողովրդավարության գագաթնաժողովին կամ ընդհանրապես ժողովրդական պետություն դառնալու էքսպերտների շրջանակում հարցը քննարկվում է այսպես. Սա սադրանք էր ԱՄՆ-ի կողմից, թե ոչ։ Հիմա բայց հարցին էլ մյուս կողմից մտնենք։ Հայաստանում տեղեր ունեցել հեղափոխություն, նոր կառավարությունը հրճակել էր իր համար որոշակի արժեքներ,
չէ՞, ազատ ընտրություններ, ինչ է որ բնորոշ է ժողովրդավարության, ամբողջական դա չի նշանակում ժողովրդավարություն դեռևս, բայց բնորոշ է։ Միան ընտրությունները չեն, մարդու իրավունքները։ Մի շարք հարցեր կան, որոնք բոլորի հավասարություն օրենքի առջև եւ այլն եւ այլն, այսինքն այստեղ ֆորմալ առումով դա հրճակված արժեքներ են Հայաստանում եւ այդ իմաստով արդեն Հայաստանը պետք է ստանար նման, ու կարելի ասել Թուրքիայում էլ են դա հրճակված արժեքներ։ Իրականում ինչու ԱՄՆ-ն հասկանալով, որ Հայաստանում իրականում դա արժեքներ չեն, պարզապես հրճակված են սիրինության համար, ինչու Թուրքիային չի ուղարկում այդ հրավերը, բայց Հայաստանին ուղարկում է, իհարկե այստեղ կա գեոպոլիտիկ մոտեցում։ ԱՄՆ-ն հասկանում է, որ Հայաստանին հարկավոր է ցուսաբերել օժանդակություն եւ պատրաստ է այդ օժանդակությունը ցուցաբերել, եւ դրա համար Հայաստանը ավանսով, չլինելով ժողովրդավարական երկիր, ստացավ այդ հրավերը, որպեսզի ինքը մտնի այն ցանկի մեջ, ում ԱՄՆ-ն մտադիր է օժանդակություն նյութական, քաղաքական, դիվանագիտական ցուցաբերել։ Ռուսաստանի տեսակետից դա ավելի շատ պլյուս է, քան թե մինուս, որովհետև դա իր սեփական մի ֆիշկան է, որը որ հնարավորություն է ստանում։ Կարծում եք այդպես են ընդունում իսկապես Հայաստան մասնակցությունը։ Իրականում այո, որովհետև Հայաստանի քաղաքական համակարգը ամբողջությամբ հսկվում է Ռուսաստանի Դաշնության կողմից, եւ Հայաստանի առհասարակ հայկական երազանքը տարիներ շարունակ, որը որ մատուցվում էր Տիգրան Սարգսյանի կողմից, Սերժ Սարգսյանը դա ասում էր, Նիկոլ Փաշինյանը դրա մասին այնպես փորձեց մի քիչ խոսալ, հետո ոնց որ շատ չծավալվեց այդ ուղղությամբ։ Հայաստանը ինչ պիտի լինի։ Հայաստանը պիտի լինի միջնորդ արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ, նույնիսկ գաղափարը, նույնիսկ գաղափարը, որ արևմուտքը Հայաստանի միջոցով կարող է իր պատժամիջոցները սահմանված Ռուսաստանի դեմ շրջանցել, ինչպես եւ Ռուսաստանը կարող է շրջանցել, այսինքն Հայաստանը տենց մի հատ օֆշոր է քաղաքական, որը նրա համար է, որ բայց դա լուրջ չի ներկա, որ որպեսզի կա կարծիք, որ առհասարակ այդ հակադրությունը արևմուտքի եւ Ռուսաստանի լուրջ չի, դա պարզապես ձևական է, քսի կարծիք էլ կա, չէ՞, եւ որպեսզի այդ ձևը sense պահպանվի, բայց տակից ինչ որ մի հատ ծակ լինի, որով իրականում փողը, կապիտալը, մարդի շարժը կարող են հոսել Սյանենյան, դա Հայաստանն է ծակը, եւ Ռուսաստանի Դաշնությունում դիտվում է դա ոնց որ տրայանսկի կոնյ, այսինքն երբ որ դու հակառակորդի ճամբար, կարող ես ուղարկել քո, այսպես ասած, գործակալին, որ ինքը ա ներսից ազդի, օրինակ հիմա Հայաստանը այդ դերակատարություն ունի Ռուսաստանի համար, դիտվում է Չեխիան եւ Հունգարիան, Եվրոմիության եւ ՆԱՏՕ-ի կազմում, դա Հունգարիան ակնհայտորեն դրսեւորվում էլ է, Թուրքիան, այսինքն ռուսական քաղաքականությունը ուղղված է նրան, որ այդ միջազգային միավորումների մեջ, այդ բաներում լինեն տրոյանական ձիեր, որոնք որ փոխկապակցված լինեն Ռուսաստանի հետ, կոռուպցիոն, ինչ որ ինտեգրացիա, ինչ որ պետական ծրագրերով, որտեղ որ տարբեր տեսակի բոնուսներ կարող են ունենալ նաև անձնական, այսինքն ենթադրենք, չգիտեմ, ինչ որ մի պետության ղեկավարը ունկում է գործարք, որ այսքան գազ առնում է Ռուսաստանից, մի քիչ էլ ատկատունի այսքան փող անձամբ ինքը, նաև Ուկրաինայում շատ տարածված էին երկար ժամանակ Տիմոշենկո բան այդ տեսակ գործարքները, երբ որ ասենց արմատապես վիճում էին գազը, ասենց նենց, իսկ հետո ի հայտ էր գալիս, որ կնքում էին Ռուսաստանի ուզած գնով ինչ որ մի բան, և պարզվում է, որ մի քիչ էլ իրենք էին ընդեղ ստանում ինչ որ մի հատ բոնուս այդ ամբողջ արևտրից, ու այտենց
շարունակվում էր այդ ամեն ինչը գործել։ Այդ մեխանիզմները, այդ քաղաքականությունը եւ Թուրքիայի կողմից ակտիվ օգտագործվող ինստրումենտներ են, գործիքներ են եւ Ադրբեջանի կողմից ակտիվ։ Ինչպիսին է Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան արտաքին քաղաքականության գործիքակազմը։ Այդպիսին է։ Չեք լսել Իկրայի, այդ ծեր Իկրայի պատմությունները։ Վերջերս գերմանական մի դոկումենտալ ֆիլմ դուրս եկավ, ինչպես են ադրբեջանցիները գնում Ադրբեջանը, կառավարությունը Ադրբեջանի կոռուպցիոն կապեր ստեղծում Եվրոխորհրդարանի պատգամավորների հետ, Բունդեստագի Գերմանիայի պատգամավորների հետ։ Այսինքն դա երևույթ է, որը որ կա կոռուպցիայից քաղաքական կոռուպցիայից պաշտպանված չի։ Հիմա Հայաստանը ինչ է ակնկալում այս գագաթնաժողովից։ Հայաստանը իր տրոյանական ձիու կարգավիճակով պետք է գնա այնտեղ նստի, Նիկոլ Փաշինյանը ինչ որ մի դատար կամ բովանդակալի ելույթ պետք է ունենա իրեն ասանելի այդ ժամանակահատվածում, հավանաբար եւ Կրեմլի հետ համաձայնեցված, որովհետեւ կարող է այդտեղ քննադատություն լինել ավտորիտար ռեժիմների։ Այս շատ հետաքրքիր հարց է։ Հայաստանը երբևիցե դատապարտել է Բելարուսիայում մարդու իրավունքների կոպիտ խախտումը ընտրություններից։ Նիկոլ Փաշինյանն ասաց, մենք ավելի կարևոր գործեր ունենք, քան Հայաստանը ողջունել է Լուկաշենկոյի, շնորհավորել է իշխանություն պահելը, ամբողջ այն հատվածը, ում հետ ինքը գնում է այդ սամիտի մասնակցելու, դատապարտել է եւ չի ճանաչում Լուկաշենկոյին։ Ինչպես հասկանալ Հայաստանյան, այսպես ասած, դիմության ռուսական գծի մեջ քննադատությունները իշխանությանը, որ Ռուսաստանին կբարոկացտե կես գավաթնաժողովին մասնակցելու։ Դա անհրաժեշտ դետալներն են, որով Նիկոլ Փաշինյանը բացադրելու է ամերիկական կողմին, ինչու իր ելույթը լինելու է ոչ մի բանի մասին, որովհետև Հայաստանի ընդդիմությունը իրեն կմեղադրի, որ ինքը դավաճանում է մեր ռուսական ռազմավարական դաշնակցին։ Դա այնպես պրիմիտիվ գեղական ինչ-որ գեղցիական խորամանկություններ են, որը որ ստեղ մստող գործիչներին չգիտեմ ինչու թվում է, որ դա այսպես կանենք ու ոչ մեկ չի հասկանա։ Բաղուց արդեն բոլորին դեկոդավորել են եւ այդ քաղաքականությունը նույնպես բան չի նշանակում, բայց նորից եմ ասում, ԱՄՆ-ն խոմ չի ենթադրում, որ Նիկոլ Փաշինյանը պետք է գա եւ ինչ որ այնտեղ այդ ժողովում նոր խոսք ասի ժողովրդավարության մասին։ Ոչ, իրենց որոշումը պայմանավորված է նրանով, որ իրենք ուզում են Հայաստանը տարանջատել Թուրքիայից, Ռուսաստանից, Ադրբեջանից եւ Իրանից, որպեսզի ունենան իրավական հնարան իրենց պետության ներսում Հայաստանին օժանդակություն ցուցաբերել։ Հայաստանը ուզում է, թե չի ուզում իրականում այս պարագայը։ Հայաստանը ուզում է ցանկացած օժանդակություն, մեր քաղաքականությունը միշտ եղել է ստեղից ընդեղից ինչ որ մի բան փոկել։ Ամենա արեստավարժ կառավարությունը դրա եղել է Տիգրան Սարգսյան, Սերժ Սարգսյան։ Սերժ եւ Տիգրան Սարգսյանների կառավարումը այդ առումով եղել է, այսպես ասած, գագաթ այդ քաղաքականության ամեն տեղից, որտեղից կարելի է ինչ որ մի բան ձրի փոկել, անկախ նրանից, թե ինչ խոստումների դիմաց, եւ մենք եթե վերադառնանք խոսակցության սկզբից Եվրոմիության հետ Մաքսային միության մեջ մտնելու տրամաբանությունը, էլի գտնվում էր այդ տրամաբանության մեջ, որ նույնիսկ այդ բանակցությունների ընթացքում հնարավորություն եղավ ինչ-որ բանել, կորզել եւ փոկել, եւ այսպես ասած դա եւ հենց հանդիսանում է նպատակը այդ քաղաքականության։ Առհասարակ քարդախության մեջ կա տենց մի մոդել, ձեզ ուղարկում են նամակ եւ ասում են՝ ուզում եք 10 միլիոն դոլար, ձեզ վարկ տան կամ գրանտ տան, դուք ասում եք այո, ձեզ ասում են՝ դե մի հատ 10,000 տվեք, որ մենք այդ 10 միլիոնը ձեզ փոխանցենք։ Եվ ըստ էության մեր քաղաքականությունը այս տարիների ընթացքում եվրոպական ուղղության վրա եւ արևմուտքի այդ համագործակցության ուղղության վրա եղել է միշտ այդ տրամաբանության։ Խոսքով, եթե ուզում եք մենք անենք ժողովրդավարություն, ուզում եք LGBT-ի համար ինչ որ օրենք ընդունենք, եթե ուզում եք մեզ մի հատ ինչ որ մի բան տվեք, այ վայ, հետո մենք չենք կարա այդ բանը անենք, որովհետեւ որովհետեւ ընդդիմությունը դեմ է կամ որովհետեւ ինչ որ փողոցում պայքար
կարկա, բան եւ այլն։ Կարևորը փողերը վերցնելն է։ Հասկանալի է, պարոն Գուկասյան, եթե հիմա ձեր բանալին այս ժողովրդավարության գագաթնաժողովի հետեւյալն է, եթե Նիկոլ Փաշինյանը չի քննադատում բռնապետությունը, եթե ո՞վ է ինքը քննադատում է, հա ինքը քննադատում է Պուտինին Նավալնուն կալանավորելու համար, եթե կլինի կտեսնենք, ես դա չգիտեմ կքննադատի թե չէ, եթե չի քննադատում դուք վստահեցնում եք, որ դա հաստատում է ձեր վարկածը ռուսական տրոյական ձի է, այսպես ասած, հա Նիկոլ Փաշինյանն ունի նեղ մի հատ փուճուրիկ տարածք, ինքը կարող է քննադատել Ադրբեջանում մարդու իրավունքների խախտումը։ Էդ էլ ինքը արդեն մեծ հաշվով չի էլ կարող կատարել 3+3 ձևաչափից ընդառաջ մեծ հաշվով, այսինքն իր հնարավորությունը մեծ հաշվով սպառվում է քննադատել նախկիններին, ում կարա մոլորակի վրա Նիկոլ Փաշինյանը քննադատի Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, որովհետև մնացած բոլորը նրանք էլ են, բայց փոխադարձ նրանք էլ բողոքում են Մոսկվային, Մոսկվայից պարբերաբար սանձում են Նիկոլ Փաշինյանին, որ ապրծպրքիչ խոսացեք, եւ այլն, եւ աստիճանաբար այդ քննադատությունը նույնպես սահմանափակվում է, եւ այսպես դա էլ են արդեն ծավալները եւ շրջանակը, որը 18-19-ին կար, այսօր չկա, էլի։ Լավ, սպասեք, տեսնենք։ Պետք է ներառությունը ինչ-որ մեկը մեկին ծեցի խորհրդարանում, որ ենթադրենք Նիկոլ Փաշինյանը կարողանա գնա այնտեղ, ասի՝ դուք ծախել եք Ղարաբաղը, բայց սպասենք, տեսնենք ձեր բանաձևը կարդարանը, թե ոչ, շնորհակալություն զրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել էինք հայ կառուցողական կուսակցության ղեկավար քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանին։